Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող հաղորդավար Արա Ղազարյանը ինստագրամյան իր էջի սթորի բաժնում անդրադարձել էր Անդրեի և Անի Օհանյանի միջև ստեղծված իրավիճակին, միևնույն ժամանակ հայտնելով, թե ինչ վիճակում է գտնվում երեխայի խնամակալության հարցը։ Արան մասնավորապես գրել էր. «Ժողովուրդ, անմեղության կանխավարկածի մասին լսել եք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում դատը չի սկսվել, չկա դատարանի վճիռ, ասեմ ավելին, դատավորը թույլ է տվել Անդրեին պարբերաբար հանդիպել երեխայի հետ։ Դատավորի թույլտվությամբ Անդրեն լքել է Ամերիկան և հիմա գտնվում է Երևանում։ Կարող ենք ազգովի սպասել դատարանի վճռին, որն ի դեպ Ամերիկայում է լինելու, և որևէ մեկը չի կարող մտածել, որ կանխակալ կլինի, քանզի այստեղ շատ ավելի խիստ են մոտենում այն մարդկանց, ովքեր հանրային են։ Սպասենք ու չթունավորենք մարդու, արտիստի, հայի, մեր հայրենակցի կյանքը։ Ի դեպ, ես ինքս դեմ եմ ընտանեկան բռնությանը և դատապարտում եմ ընտանեկան բռնության ցանկացած դրսևորում։ Սա էլ ասած ինձ կոնսպեկտ է, որ լրատվականները հորինելու կամ չարչարվելու թեմա չունենան», նշել էր Արան։ Հավելենք, որ ավելի վաղ Անին հայտնել էր. «Ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը և փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա և կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների և մարդկանց առջև, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս, և ոչ թե խավար», նշել էր նա։ What you've heard on this George F. Ski band, I'm going to give you some information until then, please. And one was?